տարին փակում ենք բավականին լավ տրամադրությամբ եւ 3 ազգային վիճակագրական կոմիտեն, վիճակագրության կոմիտեն հրապարակել է նոյեմբեր ամսվա եւ 11 ամիսների տնտեսական ցուցանիշները եւ պետք է արձանագրել, որ նոյեմբեր ամիսը տնտեսական հաջողությունների առումով ռեկորդային է 2019 թվականի համար, մասնավորապես տնտեսական ակտիվության 10.1% ցուցանիշ ունենք, ընդ որում շատ կարևոր է, որ ապրանքների արտահանման աճ ունենք 25.7%-ով, առևտրի շրջանառությունը աճել է 11.9%-ով, ծառայությունների ծավալը 11.6%-ով, շինարարությունը 4.8%-ով և սա նոյեմբերի ցուցանիշներն էին, 11 ամսվա արդյունքներով տնտեսական ակտիվության ցուցանիշը 7.5% է, արդյունաբերության աճը 9.3% և արտահանման աճը 9%, սրանք իսկապես բավականին լավ ցուցանիշներ են և էլի ուզում եմ կրկնել, որ ի վերջո արձանագրում են, որ այն գաղափարախոսությունը, որ մենք դրել ենք տնտեսական զարգացման հիմքում, ռեալ աշխատում է Հայաստանի Հանրապետությունում և սա շատ կարևոր արձանագրում է։ Պարոն Վարչապետ, ինչպես և տարի սկզբին ակնկալում էինք, ունենք շատ դրական զարգացումներ որոշ խմբերում, ապրանքների արտահանման, 11 ամիսների ընթացքում մենք ունենք կոնյակի արտահանման աճ մոտ 27%-ով, համարում ենք սա շատ կարևոր, որովհետև ուղիղ ձևով ապահովում է նաև մեր գյուղատնտեսական ոլորտի զարգացումը։ Ունեցել ենք բուսաբուծության արտադրանքի, բուսական ծակման արտադրանքի արտահանման աճ 18.5%-ով, նորից սրանք հիմնականում ջերմատնային պայմաններում աճեցված կուլտուրաներն են, շատ մեծ աճ ունենք հատկապես վարունգի և ելակի արտահանման ուղղությամբ, և այս բոլորը միասին նշանակում են, որ մենք տարին կարծում ենք, որ պետք է ամփոփենք առնվազն 7.5% տնտեսական աճով, և մեր արտահանումը տարեկան կլինի առնվազն 10%. Հիմա արդեն կարող ենք ասել, որ այդ ցուցանիշները շատ իրատեսական են։ Եթե մի քանի ամիս առաջ մենք մտածում ենք, որ մենք կանխատեսում ենք այդպիսի բարձր լավ ցուցանիշներ, ապա 11 ամիսների արդյունքները վկայում են, որ այդտեղ այլևս կասկածելու բան չկա, 2020 թվականին ենք մտնելու շատ լավ տնտեսական հիմքով։ Տնտեսական աճի հիմքում ընկած ամենակարևոր գործոններից մեկն էլ պահպանվող և ամրապնդվող մակրոտնտեսական կայունությունն է, ցածր գնաճը, ֆինանսական կայունությունը և նվազող պետական պարտքը։ Պետական բյուջեի հարկային հավաքագրումների առումով նույնպես մենք շատ էական և շոշափելի ցուցանիշներ ունենք, պարոն Անանյան, ինչ ենք սպասում այս տարի այդ առումով։ Սպասում ենք, որ պետական բյուջեի հարկային եկամուտների կատարողականը, փաստացի կատարողականը, հանած բոլոր ավելացված արժեքի հարկի վերադարձները լինելու է 1.461 տրիլիոն շրջանակներում։ Եթե մենք մի պահ հին ավելացված արժեքի հարկի դեբետների ցուցանիշը, որը կանխատեսում է, որ կլինի շուրջ 42 միլիարդ դրամի վերադարձ, արդեն այսօր մենք ունենք 40.5 միլիարդ վերադարձ, ապա եթե հիպոթետիկ գումարենք այդ 42 տրիլիոն 461-ին, մենք ըստ էության ունենք 1.502 տրիլիոն շրջանակներում փաստացի կատարողական, և սա է եղել այն, կարելի ասել, հիմքը, որի հիման վրա մենք որոշում ենք կայացրել նաև հին պարտքերը վերադարձնել։ Որոշում ենք կայացրել մոտավորապես 56 միլիարդ դրամի նախկինում կուտակված ավելացված արժեքի հարկի պարտքերը վերադարձնել, այսինքն դրանք, այսպես ասած, հուսահատ պարտքեր էին, որը երբեք Հայաստանի Հանրապետությունում չի վերադարձվել և դա կուտակվել է երկար տարիների ընթացքում։ Եվ հետևաբար բյուջեի կատարման զուտ փաստաթղթային առումով արտահայտվելու է այդ թիվը, այսինքն հավաքագրումը հանած այն թիվը, որը մենք վերադարձրել ենք տնտեսվարողներին, տնտեսությանը հին ավելացված արժեքի հին դեբետների մասով։ Բայց սա նշանակում է, մենք այդ գումարը հավաքել ենք կամ կարող ենք հավաքել
Եվ հավաքել ենք եւ վերադարձրել ենք, ինչը մեր ցուցանիշը չի փոխում, այսինքն կա հաշվապահական զուտ տրամաբանություն եւ կա փաստացի տրամաբանություն, փաստացի տրամաբանությունն է նա, որ առնվազն 90 միլիարդից ավել մենք հարկային հավաքագրումներ կունենանք։